ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Որ քաղաքական ուժնեք նախապատվություն տալիսում կուզենայիք տեսնել առաջիկա խորհուրդը։ Իմ քայլը Դաշինքի։ Որովհետև հույս ունենք, հավատ ունենք եւ սպասում ենք նրանց անելիքներին։ Ինչ եք սպասում ամենակարևոր փոփոխությունը, որն է որ պետք է։ Ոչ թե սոցիալական վիճակը բարելավելու համար։ Հույս ունենք, որ անպայման կբարելավի ժողովրդական մարդ են իրանք։ Իհարկե իմ քայլին։ Ինչու՞։ Որովհետև իրանց քաղաքականությունն է ստկալի։ Նախապատվությունը իմ քայլ Դաշինքին, Ազես ջան։ Իրանց եք ընտրելու, այսինքն անպայման։ Ինչու՞։ Որտեվ հույս կա, հավատ կա իրանց նկատմամբ, հույս ու հավատ ենք ներշնչում։ 6 ամսումս գիտանդ մի հատ փոքր փոփոխություն ես կարող ասես։ Եկա հանրապետությունա, այս մարդը ներսում, դրսում, ամենտեղ պայքարանում։ Մի անգամից փոփոխություններ հնարավոր չէ լինել, կամ անսկամած փոփոխություններ կնեն, եթե մարդիկ այսօրվա դրությամբ այսքան քայլերն արել են մինչև այսօրվա, դրանից հետո կշարունակեն։ Ինչ քայլեր են արել, մեկը օրինակ։ Այս կոռուպցիայի դեմ են պայքարում առաջի հերթին։ Աղքատության դեմ են պայքարում, ամեն հարցի հիմար, թոշակների հիմար են պայքարում, շատ հարցեր կան, որ մենք արդեն իրան վստահում ենք։ Ամենակարևորը այն կուսակցություններ էլ են, որ ժողովրդի համար մտածեն, պայքարեն ժողովրդի ապագայի լավի համար։ Մեղք են մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը աշխատասեր, ստեղծող, տուն տնող, իր հողը ջուրը սիրող ժողովուրդ է։ Ներկա քաղաքական դաշտում ըստ ձեզ ո՞րն է հենց այդ կուսակցությունը, այդ ուժը, ում եք այդպեսի տեսնում։ Իմ քայլը իրանը։ Այո, հենց իրենց, որովհետև մարդը միայն իր հետ են մեր հույսերը կապը։ Այսօր իմ քայլը Դաշինքը, որը հանրապետությունը մարտեն, իսկ ժպիտը պարգևը մեր ազգաբնակչությանը, իտարանքից ազատած գրելու ոնցոր ժողորդին ազգաբնակչությանը, այսօր որ կողմով շրջվես ժպիտ ես դեսնում, այսինքը ժպիտ, որ արտացոլում ամարդանց հույսը, սպասելիքները, կապված պետականության մտածելակերպի հետ, իշխանավորների մտածելակերպի հետ։ Կուզենայի պարոն Փաշինյանին, մեծ հարգանք ունեմ, մեծ պատասխանատվություն եմ զգում իր բոլոր իր ծրագրերեն իրականանալու են, ես համոզված եմ, բայց մի մեծ խնդրանք ունեմ, կուզեմ մեր սպիտակի բոլոր բնակիչների անունից մանավանդ իտալական թաղամասի ուղղակի խնդրում եմ մեկ այդ դոմիկային պայմաններից հանեն, երկու տղա զինվորեն գնացել են հետենեկի, այնտեղ արդեն պատկերացրեք հետագա ընտանիք ապրել չեն կարողանում, նամ ահա որ պայմաններ ու կարծես թե սպիտակը ոնց որ մոռացության մատնված լինի, Գյումրիում կան, ասենք, միշտ խոսում են տնակներից, խնդրում եմ, աղաչում եմ ուղղակի պարոն Փաշինյանին, մեծապատի շնորհակալ կնեմ։